Ֆրանսիան ևս մեկ անգամ վերահաստատեց, որ Հայաստանի կողքին է եւ իր աջակցությունը համայն հայությանը հայտնեց հունվարի 17-ին Սենատում ընդունված բանաձևով։ Փաստաթուղթն ընդունվեց 336 կողմ 1 դեմ ձայների հարաբերակցությամբ։ Բանաձևով սենատորներն աջակցություն են հայտնում Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության ու ինքնիշխանությանը, պահանջում Ադրբեջանի նկատմամբ կիրառել պատժամիջոցներ եւ ապահովել իրավունքի երաշխիքներ հայ բնակչության Լեռնային Ղարաբաղ վերադարձի համար։ Մի քանի կետից կազմված բանաձևում հստակ արձանագրված է Ադրբեջանի ագրեսիվ վարքագիծը։ Դատապարտվում է Ադրբեջանի կողմից 2023 թվականի սեպտեմբերի 19-ին եւ 20-ին իրականացված ռազմական հարձակումը Լեռնային Ղարաբաղում, կոչ է արվում Ադրբեջանին անհապաղ եւ անվերապահ Հայաստանի ինքնիշխան տարածքից դուրս բերել զորքերը։ Բանաձևում ամրագրված կետերով Սենատը հերթական անգամ կանգնում է ժողովրդավար ու խաղաղության օրակարգով առաջ շարժվող Հայաստանի կողքին, փաստում է Հայաստան-Ֆրանսիա բարեկամական խմբի ղեկավարն ու մանրամասնում փաստաթղթի մյուս կետերը։ Լեռնային Ղարաբաղի բնակության այդ դուրս գալը դիտարկվում է որպես էթնիկ զտման, քաղաքականության դրսևորում եւ դիտարկվում է նաեւ որպես մարդկանության դեմ ուղղված ցանցագործություն։ Արդարձ կատարում Լեռնային Ղարաբաղում համաշխարհային արժեքների եւ քրոնական արժեքների պահպանության հիմնախնդրին կոչ է արվում, որպեսզի ՅՈՒՆԵՍԿՕ-ն ուղարկի համապատասխան փաստահավաք առաքելություն, կոչ է արվում հստակության սանկցիաներ կիրառել Ադրբեջանի Հանրապետության դեմ, կոչ է արվում անհապաղ ազատել բոլոր ռազմագերիներին։ Սա Ֆրանսիայի Սենատի կողմից ի համերաշխություն եւ ի աջակցություն Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի ընդունված թվով 3-րդ բանաձևն է։ Բանաձևը դատապարտում է նաեւ Լեռնային Ղարաբաղի ընտրված քաղաքական առաջնորդների կամայական ձերբակալությունները։ Սենատի բանաձևին Բաքվի լրատվական կայքերն ու Telegram-յան ալիքները բուռն են արձագանքել։ Ադրբեջանի պաշտոնական էլիտան տարբեր հարթակներում մեղմ ասած իրականությունից դուրս ու մտածածին որակումները հնչեցրել Ֆրանսիայի հասցեին։ Միլիմեջլիսի նախագահ Սահիբա Գաֆարովան, օրինակ, Սենատի ընդունած բանաձևն անվանել է կեղծավորության վառ օրինակ։ Անհանգստացած Մեջլիսը կոչով դիմել է կառավարությանն ու պահանջել դադարեցնել տնտեսական հարաբերությունները Ֆրանսիայի հետ։ Ադրբեջանի կարծիքով նախ իր քաղաքացիները տարերեսվելու խնդիր ունի եւ ժողովրդավարական մակարդակում, մարդու իրավունքների պաշտպանության մակարդակում, իրավունքի գերակայության ապահովման մակարդակում, եթե Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը չի ցանկանում, որպեսզի նման բանաձևեր լինեն օրակարգում, ապա վերջինս պետք է նախ եւ առաջ զերծ մնա այնպիսի վարվելակերպից, այնպիսի վարքագիծ դրսեւորելուց, որը կհանգեցնի միջազգային կառավարությունների լուրջ խախտումներին, միջազգային իրավակարգի խախտումներին։ Տեղեկացնենք, որ բանաձևը հեղինակել են Սենատի բոլոր քաղաքական խմբակցությունների ղեկավարներն ու Ֆրանսիա-Հայաստան բարեկամական խմբի ղեկավարը։ Բանաձևը կոչ է անում, ինչպես տնտեսական, այնպես էլ դիվանագիտական պատժամիջոցներ կիրառել Ադրբեջանի դեմ, այդ թվում Ադրբեջանի ղեկավարների ակտիվների արգրավման եւ Ադրբեջանից գազի եւ նավթի ներմուծման նկատմամբ էմբարգոյի սահմանման միջոցով։ Կապեմ ասել, մեր շնորհակալություն եմ հայտնել հայ նպաստման բանաձև ընդունելու համար եւ սա պետք է դիտարկենք հայ-ֆրանսիական ավանդական դարձած բարեկամական առանձնահատուկ եւ առանձնահատուկ հարաբերությունների զարգացման կոնտեքստում։ Որպես պատվավոր հյուրեր հունվարի 17-ի նիստին Սենատում ներկային Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչ Հովանես Գևորգյանը եւ Ֆրանսիայում Հայաստանի դեսպան Հասմիկ Տոլմաջյանը։ Ցանկանում եմ հատուկ ընդգծել, որ նիստի ավարտին բանաձևի քվեարկությունից առաջ կառավարության դիրքորոշումն արտահայտող ելույթով հանդես եկավ Ֆրանսիայի նորանշանակ արտգործնախարար Ստեֆան Սեժուրնեն, շեշտելով մասնավորապես, որ Հայաստանի ապագան եւ բանակցային գործընթացը չեն կարող սահմանվել կամ կանխորոշվել ուժի եւ սպառնալիքի ներքո։ Սա մեկ հայլանի գործընթաց չի, եւ երբ որ մենք խոսում ենք Հայաստանի միջազգային իրավական դերակատարության բարձրացման, մեր բանակցային դիրքերի ուժեղացման մասին, պետք է հասկանանք, որ սրանք աղյուսներ են, որոնց հիման վրա կարող ես կառուցես քո միջազգային հարաբերությունների քո տեսլականը, դեսավորա դու կարող ես կառուցես քո արտաքին քաղաքականությունը։ Պատգամավորի դիտարկմամբ ծավալով եւ բովանդակությամբ ընդգրկում բանաձևը առանձնահատուկ է նաեւ նրանով, որ փաստաթղթում տեղ են գտել 2020 թվականից ի վեր տեղի ունեցող զարգացումներին միջազգային փաստաթղթերով տրված արձագանքները։